Պետրո Զարուկյան։ Ուրեմն 2026 բյուջեում նախատեսել եք, որ սպորտ դպրոց կառուցեք Նոր Քմարաշում։ Հիմա իմ հարցս նախքան հարցս հարցնեմ, ես ուզում եմ լսեք մի վայրկյան։ Վարչական շրջանի խաղաղդոնի մեկ հասցեում նոր մարզադպրոց կկառուցվի։ Կենտրոնի նախագիծը արդեն իսկ պատրաստ է, շինարարական աշխատանքները նախատեսվում է իրականացնել 2025-2026 թվականների ընթացքում։ Ընթացքի մեջ Աջափնյակի եւ նոր վարչական շրջանում նույն այս նախագծով տիպային մարզադպրոցի կառուցումները, հիմա հաջորդիվ արդեն Երևանի եւ մյուս վարչական շրջաններում։ Մարզադպրոցը կառուցվելու է Երևան քաղաքի 2025 թվականի բյուջեով։ Ուրեմն դա ապրիլի 24 թվականի ձայնագրություն է, ինչպես դուք խոստովանեցիք, ասեցիք Աջափնյակումը նոր նորքում արդեն կառուցվում է եւ Երևանում 2025-ը կառուցենք, նույն առումով Քանաքեր Զեյթունում հող է խոստացել Բասկետբոլի ֆեդերացիային, ովքեր ներդրող են գտել արտասահմանից բարեգործներ, որ բասկետբոլի մարզասրաններ պիտի կառուցեն ժամանակակից եւ ոչ մեկի հետ ոչ մի քար չի շարժվել, ոչ մի սպորտ դպրոց չկա, ոչ Երևանում, ոչ Աջափնյակում, ոչ Նորդորքում, ոչ Քանաքեր Զեյթունում։ Հիմա մարդ ենք, մենք հասկանում ենք, ասենք կարող խմած եք եղել այս ժամանակ որ խոստումը տվել եք, թե սովորություն ա դարձել ժողովրդին գցելա։ Հիմա ինչ ա կատարում, ինչա, որն ա պատճառը, որ չեք կարող կառուցեք այս մարզադպրոցները, որ խոսք եք տալիս, հիմա էլ այս գալող տարվա համար Նոր Քմարաշում եք խոստվել։ Ավ Մակվեցյան։ Մակվեցյանը բյուջե չի, որ պատասխանի դուք բյուջե ձեզ։ Պարոն Զարուկյան, ձեր հարցի վերաբերյալ ասեմ, որ նոր Նորքի եւ Աջափնյակի մարզադպրոցները արդեն անցել են համալիր փորձաքննություն, 2026 թվականին արդեն շինարարության մրցույթը 15.6 կետով հայտարարել։ Պարոն քաղաքապետ, կարող եմ ասել։ Խնդրեմ, պարոն Փովոսյան։ Երկուսն է գտնվում են համալիր փորձաքննության փուլում, պարոն Մակվեցյան, այնուհետև կդրվեն մրցույթի։ Պարոն Զարուկյան, արձագանք։ Ուրեմն ինչ եկել մեզ քաղաքապետարանը, երբ մի հատ հարց են տվել, մի հատ թաղապետ, չգիտեմ, մի հատ աշխատող, մի հատ հեռախոսը բացել սպորտ դպրոցի դիզայնա ցույց տվել, ու ասում է փորձաքննման մեջ է։ Ոնց որ ամեն առատ վերեն կամ նույն բանն եք ասում, գիտեք։ Պարոն Մակվեցյանը պատասխանատվություն չի բյուջեի համար։ Այս մարզադպրոցի բյուջե է պետք, որ պարոն Աբնյան ձեզ մոտ է բյուջեն, որ դուք մխսում եք այդ գումարները։ Խոսք եք տվել, ժողովրդին, երեխեքին խոսք եք տվել, սպորտ դպրոց կառուցեք։ Բարձրակ շենքեր եք կառուցում սա քաղաքում։ Վերջին 5-6 տարվա մեջ 20,000 շինթույթեր տվել։ Ժողովուրդը այդ երեխեքը տուներում փոք բնականներում մնում, տեղ չունեն խաղալու ձմեռները։ Ամաներ քասրության ձմեռ տեղ չունեն խաղալու։ Չեք ինչի մաս ինչ եք անում դուք ստեղ, ես չեմ հասկանում։ Չեք կարող աշխատեք, հրաժարական տվեք, գնացեք։ Զորապետ չի քաղաքապետ մնաք։ Ավարտեցիք, պարոն Զարուկյան։ Շնորհակալ եմ։ Մենք նախորդ տարի օրինակ բյուջեով նախատեսված ունենք ընդամենը 100 վերելակ, պարոն Հովհաննիսյան, ճիշտ եմ հիշում։ Մենք տարին փակեցինք քանի վերելակով, մոտավորապես, այսինքն ամբողջական ծրագիրը 500 վերելակի է, դեռևս բոլորը չեն տեղադրվել։ Պարոն Զարուկյան, հետևյալն ասեմ ձեզ, այո, դուք ճիշտ եք, մենք որոշ հարցերում, ինչ որ հարցերում լինում է, որ ժամկետներում ունենում ենք խախտումներ, բայց եկեք հաշվի առնենք, որ բոլոր ոլորտներում, բոլոր ուղղություններում, լինի մանկապարտեզ, լինի սպորտ դպրոց, լինի բակեր, լինի ֆուտբոլի դաշտեր, լինեն, չգիտեմ, դպրոցներ, լինեն վերելակներ, լինեն ճանապարհներ, որ ուղղությունն եք ուզում։ Գրեթե բոլոր ուղղություններով, ինչ եք շատ նախագիծ տեսնում։ Շատ նախագիծ տեսնում եք, որովհետև բոլոր ուղղություններով էլ աշխատում ենք։ Այո, վստահաբար որոշ դեպքերում մեզ էլ չի
գոհացնում են տեմպը, որ աշխատանքները իրականացվում են, բայց աշխատանքները վստահաբար իրականացվում են եւ տարվա վերջում մենք ունենում ենք բյուջեի շատ բարձր կատարողական ու հիմնականում կապիտալ ներդրումների մասով։ Մասնավորապես եթե X նախագծում փորձաքննությունը պարզ դժվարությունների է հանդիպում, որը մեզանից ուղիղ կախված չէ, այդ բյուջեն մենք իրար հետ քննարկում ենք, վերաբաշխում ենք հիմնականում էլի կապիտալ մեկ այլ նախագծի վրա։ Հայկ Միրզոյան